Շնորհակալություն բարձր դատարան, Հայաստան Դաշինքի հարգարժան ներկայացուցիչ, ձեր դիմումը հստակության 12 կետից կամ բաժիններից է բաղկացած, կխնդրեի պարզաբանել ձեր առաջին կետով բերվող փաստարկը ընտրության օրը որոշելու հետ կապված, ձեր կարծիքով ձեր ներկայացրած այլընտրանքային 3 պահանջներից որի հիմքում պետք է դրվի։ Շնորհակալություն արծի համար, առաջին կետով ներկայացվածը իրենից ենթադրում է նշված ընտրական գործընթացի, այսինքն սկզբից մինչև ավարտ և իհարկե ցավալիորեն սկիզբը ոչ թե մենք պետք է ազդարարենք մայիսի 10-ով, այլ պետք է ազդարարենք մարտ ամսից սկսված, քանակական ցուցիչի խախտում չէ, այլ որակական բաղադրիչի խախտումը։ Այլ կերպ ասած, նշվածը ես դիտարկում եմ ընտրության արդյունքներով ընդունված որոշման անվավեր ճանաչելու և առհասարակ ընտրության արդյունքները անվավեր ճանաչելու տեսանկյունից։ Շնորհակալություն։ 13-ի երկրորդի առաջին մաս։ Շնորհակալություն։ Նույն հարցը երկրորդ կետի հետ կապված։ Մանրամասնեք երկրորդ կետի որ հատվածն է ձեզ հետարքրում։ Որը կապված է վարչապետի կողմից պաշտոնավարումը շարունակելու հետ։ Նույնին է վերաբերում։ Շնորհակալություն։ Եվ 12-րդ կետի հետ կապված։ 12-րդ կետի հետ կապված հարցադրումը, այսինքն նույն 3-5-րդի վերաբերյալ։ Այո։ Վերաբերում է մանդատների բաշխման կարգի հետ կապված հարցի։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը ձեր դիրքորոշման մեջ կար պնդում, որ խորհրդարանական փոքրամասնությունը պետք է ստանա ԱԺ-ի ընդհանուր մանդատների 2/5-րդից ավելի։ Պարոն Թովմասյանի հարցինի պատասխան կարծես թե դուք 1/3-ը ընդդեցիք, կխնդրեի այս տարընկալումը հարատեիք։ Դուք պնդում եք, որ խորհրդարանական փոքրամասնությունը պետք է ունենա 2/5-ից ավելի, թե առնվազն 1/3։ Եթե չեմ սխալվում, ես 2/5-րդ թիվ պետքա որ ասած չլինեմ, խոսքը 3/5-րդի չունենալու մասին է իշխանության կողմից։ Այլ կերպ ասած, քաղաքական փոքրամասնության կշիռը ազգային ժողովում մանդատների ներկայացվածության տեսանկյունից պետք է լինի այնքան, որպեսզի իշխանական խմբակցությունը չունենա 3/5-րդ։ Շատ լավ, նաև կխնդրեի նշել, արդյոք ես ճիշտ հասկացա նախորդ հնչած բոլոր հարցերին ձեր տրված պատասխաններից, որ ըստ էության դուք կարծում եք, որ սահմանադրական դատարանը այս գործով ձեր դիմումը հենց 12-րդ կետի շրջանակներում բավարարելու համար պետք է անդրադառնա ընտրական օրենսգրքի նորմերի սահմանադրականության հարցին։ Ճիշտ եք ընկալել այդ հատվածը, և դա համարում եմ նաև հենց քիչ առաջին կոմից հրապարակված սահմանադրական դատարանի որոշման տրամաբանության լույսի ներքո, նաև երբ ես ի սկզբանե ներկայացնում էի դիմումը, անդրադառնալով սահմանադրական դատարանի սույն արձով կոմպետենցիայի հարցին, ես նույնիսկ պնդում եմ, որ այո, ընտրական օրենսգրքի դրույթները սահմանադրական արդարադատության օբյեկտ պետք է հանդիսանան։ Ավելին, որևէ այլ իրավիճակ, որևէ այլ հարթակ չի կարող լինել ընտրական օրենսգրքի կիրառված դրույթի սահմանադրականությունը պարզելու համար։ Ուղղակի չի կարող լինել։ Դա հենց բացառապես այս վեճի շրջանակներում կարող է լինել։ Մնացածը միայն աբստրակտ սահմանադրական վերահսկողություն։ Շնորհակալություն, ես վկայակոչեմ սահմանադրական դատարանի նախորդ որոշումից մեկ հատված, այնուհետև ձևակերպեմ հարցը։ ՍԴՕ 1364 որոշման մասին է խոսքը, ուղիղ մեջբերում, ընտրության արդյունքներով ընդունված որոշումների հետ կապված վեճերը չեն կարող դիտարկվել որպես իրավական նորմի սահմանադրականության վերաբերյալ վեճեր, քանի որ վերջիններից լուսման համար սահմանադրաիրավական այլ պահանջներ և ընթացակարգեր են նախատեսված։ Կխնդրեի, եթե կարծում եք, որ սահմանադրական դատարանի այս որոշմամբ չպետք է ղեկավարվի սահմանադրական դատարանը, նշեիք այս որոշման ընդունումից հետո սահմանադրական փոփոխություններով կամ սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքով արդյոք այնպիսի իրավանորմերի բովանդակային փոփոխությունը տեղի ունեցել, որ սահմանադրական դատարանը իր նախորդ որոշման վաճառաբանական մասը չպետք է կիրառի։
Շնորհակալություն Արցի համար, եթե կարելի է մեկ ճշգրտող հանգամանք, Սահմանադրական դատարանի 1364 որոշման ժամանակ պարզապես ուզում էի հիշել, թե Սահմանադրական դատարանի մասին Սահմանադրական որ թվականի օրենքն է գործել, որ առանձնահատկություններով, նաև կարծես թե 2005 թվականի Սահմանադրության տրամաբանության ներքո էր անցկացվում 2017 թվականի խորհրդարանական ընտրությունները, կամ առնվազն հետևյալ կերպ ձևակերպեմ 2017 թվականին 2015 թվականի սահմանադրությունը ամբողջությամբ ուժի մեջ մտած չէր։ Հիմա ավելի կոնկրետացնելով հենց ձեր հարցին պատասխանի տեսանկյունից, իմ կողմից մեջբերումը, որը ես կատարեցի, կրկին կատարեմ, Սահմանադրական դատարանը գտնում է նաև, որ Սահմանադրական դատարանի մասին Սահմանադրական օրենքով առավել հստակ պետք է սահմանվեն Սահմանադրության 2015 թվականի փոփոխություններով 168-րդ հոդվածի 5-րդ կետով նախատեսված գործերի քննության առանձնահատկությունները, ընդհուպ սահմանելով վեճի առարկա Սահմանադրականության գնահատման ընթացակարգ։ Սահմանադրական դատարանի ՍԴՎ 1364 որոշում H 16։ Ուզում եմ նաև ընդգծել, որ Սահմանադրական դատարանի մասին Սահմանադրական օրենքը 2018 թվականին է ընդունվել։ Նշված որոշումը, որը դուք մեջ բերեցիք, նաև ես էլ այդտեղից մեջբերում կատարեցի, 2017 թվականին է տեղի ունեցել։ Իդեպ, օրինակ, զուտ որ ավելի հստակ նաև տրամաբանությունն եմ ուզում ցույց տալ, Սահմանադրական դատարանը 2017 թվականին չէր կարող որոշել մանդատների պաշտպան կարգ։ Սահմանադրական դատարանը հիմա կարող է որոշել մանդատների պաշտպան կարգ։ 2017 թվականին Հայաստանի Հանրապետությունը դեռևս հանդիսանում էր կիսանախագահական կառավարման համակարգ ունեցող երկիր։ Շնորհակալություն։ Սահմանության 6-րդ հոդվածի կանոնակարգումը հաշվի առնելով ձեր կարծիքով Սահմանադրական դատարանը կաշկանդված է այդ հոդվածով, թե ոչ։ Որ հոդվածով։ Սահմանության 6-րդ։ Սահմանադրական դատարանը կաշկանդված է 6-րդ հոդվածով, թե ոչ։ Այո։ Կարծում եմ հարցի պատասխանը առավել քան հստակ է։ Այո, ոչ։ Այո։ Շնորհակալություն։ Դուք նաև զինծառայողների ցուցակների հրապարակման մասին խոսեցիք ձեր ելույթում։ Կխնդրեի նաև Սահմանության 6-րդ հոդվածի կանոնակարգումը հաշվի առնելով, կարող եք վկայակոչել այն իրավական նորմը, որով ղեկավարվելով որևէ պետական մարմին կամ պաշտոնատար անձ պետք է հրապարակել զինծառայողների կողմից հրապարակված ստորագրված ընտրողների ցուցակները։ Շնորհակալություն հարցի համար։ Իսկ մի բան ձեզ հարցնեմ, հենց Սահմանադրության 6-րդ հոդվածի լույսի ներքո Սահմանադրական դատարանը ինչպես է լինում, որ նորմեր, օրինակ, ճանաչում է Սահմանադրությանը հակասող և անվավեր։ Մենք ենք հիմա հարցրում։ Չէ, ես հռետորական եմ հարցադրումը բարձրաձայնին։ Եթե Սահմանադրական դատարանը ձեր մեկնաբանմամբ 6-րդ հոդվածով կաշկանդված լիներ, ապա մենք երբևէ պետք է չունենայինք Սահմանադրությանը հակասող և անվավեր ճանաչող նորմեր։ Ես որևէ մեկնաբանություն չեմ արել։ Թույլ տվեք ես ավարտեմ։ Ես չէի ընդհատում, երբ դուք հարց էիք բարձրաձայնին։ Տվյալ դեպքում կարծում եմ պատասխանը շատ հստակ է։ Մեր կողմից բարձրաձայնվում է իրավիճակը ոչ թե նրա լույսի ներքո, թե մեկը պետք է հրապարակեր, թե ոչ, այլ ասում ենք առհասարակ դրա չհրապարակումը ինքնին Սահմանադրության 7-րդ հոդվածի խախտում։ Կարող եք նաև դրա լույսի ներքո դիտարկել հարցը։ Շնորհակալ եմ։ Ձեր դիմումի նորից վերադառնանք առաջին կետին։ Ես ճիշտ հասկացա ձեր կրկին հարցերի պատասխաններից և դիրքորոշումից, որ դուք ըստ էության նաև բարձրացնում եք ընտրությունների կանխատեսելիության, ընտրությանը նախապատրաստվելու հետ կապված խնդիրները, եթե օրինակ արտախորհրդարանական ընդդիմությունը չի մասնակցում այդ օրվա որոշման պրոցեսին։ Կներեք, ինչ օրվա որոշման։ Ընտրության։ Իսկ այդ օրվա որոշման պրոցես ինձ համար մի քիչ հասկանալի չի, մի քիչ կկոնկրետացնեք։ Դուք վկայակոչում եք, որ ըստ էության, ըստ ձեր փաստարկի, վարչապետն է որոշել արտահերթ խորհրդարանական ընտրությունների օրը։ Նաև այդ փաստարկով դուք խնդիրը տեսնում եք, որ ընտրություններին մասնակցող ուժերի համար
ավելի պակաս կանխատեսելի է դառնում, կանխատեսելի չի դառնում ընտրությունները երբ են տեղի ունենալու եւ չեք հասցնում նախապատրաստվել ընտրությունների։ Փորձեմ ձևակերպել պատասխանս հետեւյալ կերպ։ Խնդիրը կայանում է ոչ թե նրանում, որ պարզապես կանխատեսելու, նախապատրաստվելու խնդիր է առաջանում, այլ այն, որ վարչապետը հայտարարում է ընտրությունների օր, որտեղ վարչապետը ընտրությունների օր հայտարարելու լիազորություն չունի։ Դա հանրապետության նախագահի լիազորությունն է, սա առաջին։ Երկրորդը, այո, նախապատրաստվելու տեսանկյունից, որովհետև ի վերջո մեկ ուժ, եթե կարող է որոշել ընտրությունների օր, կարա որոշի, չէ՞ նաև, որ այդ ընտրությունները չեն լինելու։ Կարա որոշի, որ ենթադրենք այդ ընտրությունների օրը տեղափոխելու է։ Այդ կանխատեսելիության դեֆիցիտը նաև դրա լույսի ներքո է։ Ավելին, նույն օրինակ այդ պրոցեսում, այդ ժամանակահատվածում հայտարարություն է ենթադրենք տարածվում, որ կառավարության անդամներ եւ վարչապետի աշխատակազմի ղեկավար զբաղեցնելու են նախընտրական շտաբի ղեկավարի եւ տեղակալի պաշտոնները։ Այդ աստիճան կանխատեսելի է պրոցեսը մեկ ուժի համար եւ որևէ կերպ նման ձևով կանխատեսելի չէ մյուս ուժերի համար։ Այսինքն առնվազն 2021 թվականի մարտ ամսից գիտեր, թե ինչ ա լինելու հունիսի 20-ին ու գիտեր ոնց դա անի, մյուսները չգիտեն, որովհետեւ կարողա չլինի։ Այսինքն այդ վստահությունը առնվազն, կարծում եմ, նաեւ մենք իրավաբաններով գոնե դա պետք է արձանագրենք, Facebook-յան գրառումների մակարդակով կանխատեսելիություն չի կարող ապահովվել։ Առավազն դա դրական կամ բացասական իմաստով, բայց արձանագրում եմ պատկեր այն մանդատը, որ քանի որ բարձր դատարանը բոլոր դեպքերին ձեռնարկեց միջոցները սարքի վերաբերյալ տեղեկատվություն ստանալու, որովհետև ին գործողությունը քննարկումը դրա վերաբերյալ դրա մասին է վկայում, բայց բոլոր դեպքերում չհաջողվեց ստանալ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի դիրքորոշումը, թե օրինակ արդյոք իր կողմից լիազորության իրականացումից հարկադրանքի կամ այլ ճնշման, մի խոսքով նման եղանակով է, որ ինքը հրաժարվել է իր լիազորությունը իրականացնելուց, թե բացառիկ պատահականությամբ է նշվածը որոշվել, ինքնին իրենից ենթադրում է արդեն իսկ մեր կողմից փաստի վերաբերյալ հայտնած տեղեկության նկատմամբ վստահության կանխավարկած։ Իսկ մեր հայտնած տեղեկությունը այն էր, որ վարչապետը փաստացի ստանձնել էր Հանրապետության նախագահի լիազորությունը։ Արդեն սրանով իսկ Հայաստան Դաշնքի օրինական շահերը եւ Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքական ուժի, որը մասնակցում է այս գործընթացին, շահերը ոտնահարվել են, որտեղ կարծես թե առնվազն սահմանադրության որևէ տեսակ խախտում այդ հետևանքը ունենում։ Հայաստան Դաշինքի համար մյուս խախտումը, որը եղել է, դա մեկնարկային դիրքի չունենալու։ Այսինքն ինքնին մեկ ուժ, քանի որ որոշում է հունիսի 20-ին կլինի, թե չի լինի, արդեն իսկ այդ բանաձևով ինքը առավելություն ունի։ Արդեն իսկ։ Եվ փաստացի այդ ժամանակահատվածում դուք երևի թույլ չեք տա, ես խափեմ, բայց կարծես թե մարտ ապրիլ ամսից արդեն իսկ վարչապետի դեռևս ոչ պաշտոնակատար կամ փաստացի պաշտոնակատար կարգավիճակով արդեն իսկ նախընտրական քարոզարշավին բնորոշ հանդիպումներ էին տեղի ունենում, մարզային այցելություններ էին ունենում եւ այլն։ Շնորհակալություն, մեկնարկային դիրքի մասով եք խնդիր տեսնում փաստորեն նաեւ։ Այդ դեպքում կխնդրեի մեկնաբանել Հայաստան Դաշինքի առաջին համար Ռոբերտ Քոչարյանի հայտնի հայտարարությունը, մասնակցելու ենք ընտրություններին եւ կրելու ենք։ Ինքնին այն, որ ձեր կողմից մեջբերում է արվում Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահի խոսքից դրական եմ գնահատում, իսկ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի խոսքերը ես չեմ պատրաստվում մեկնաբանել։ Կարծում եմ նաև, եթե դուք այդ հարցազրույցի ամբողջական հատվածը դիտարկեք, դուք հենց ձեր համար կգտնեք հարցի պատասխանը, քանի որ այն ոչ թե վերաբերում էր կոնկրետ ժամանակահատվածի, այլ վերաբերում էր ընդհանուր առմամբ հարցի։ Եվ խոսքը գնում է նաև, եթե ներկայացում է ենթադրենք մի գործընթացի մասին դիրքորոշում, կարծես թե երևի վերապահում պետք է իրենից ենթադրի սահմանադրության խախտումների
ապրելի, վարչական ռեսուրսի չարաշահումների եւ մի շարք նմանայլ հանգամանքների մասով։ Շնորհակալություն, դուք նաեւ ձեր խոսքում, եթե ամբողջությամբ ճիշտ եմ ընկալել, նշեցիք, որ Սահմանադրական դատարանի նախկին որոշումները, որտեղ խոսվում էր իրավական գործընթացները արդյունավետ սպառելու մասին, առավելապես վերաբերում էր այն կուսակցություններին, որոնք ունեն հանձնաժողովի անդամներ և խոսքը չէր գնում վստահված անձանց մասին։ Բազմաթիվ Սահմանադրական դատարանի որոշումներ կան, որտեղ շեշտադրվում է վստահված անձանց առկայությունը և իրենց կողմից իրավական գործընթացները արդյունավետորեն բոլոր գործիքները օգտագործելու անհրաժեշտության մասին։ Միգուցե դուք կրկին կարծում եք, որ սահմանադրության կամ Սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքի կամ ընտրական օրենսգիր սահմանադրական օրենքի որևէ նորմ է բովանդակային առումով փոփոխությունների ենթարկվել, որ Սահմանադրական դատարանի նախորդ որոշումները կրկին կիրառելի չեն այս դեպքում։ Ես կխնդրեմ հնարավորության դեպքում, եթե ինձ հենց ներկայացնեք Սահմանադրական դատարանի որոշում, որը հենց բացառապես առանձին վերաբերի վստահված անձանց, ես այդ ժամանակ եկեք այդ հարցին պատասխանեմ, որովհետև առնվազն իմ հիշելով այն վերաբերում էր հենց այն իրավիճակներին, երբ միաժամանակ կար ընտրական տեղամասում հանձնաժողովի նախագահի, փոխնախագահի, քարտուղարի կարգավիճակ ունեցող անձանց միաժամանակի առկայությունը վստահված անձանց հետ միասին։ Սահմանադրական դատարանում գործի քննություն այն իրավիճակով, որ առհասարակ լիներ միայն վստահված անձի ներկայացվածությունը և Սահմանադրական դատարանը այս իրավիճակին նույնական նման գնահատական տար, ես նման հանգամանք չեմ հիշում, բայց խնդրում եմ, դուք այն ներկայացրեք, ես դրանից հետո պատասխանեմ։ Շնորհակալ եմ, քիչ անց կամ ես կամ երրորդ անձի մյուս ներկայացուցիչը ուղիղ մեջբերում կանենք Սահմանադրական դատարանի համապատասխան որոշումներից, մինչ այդ կխնդրեի նաև նշել պարոն Չարչյանի ձերբակալման հետ կապված ասցիք, որ ոչ իրավաչափ է ճանաչվել, նաև գիտեմ, որ դուք ներկայացուցիչն եք եղել պարոն Չարչյանի, փաստաբանն եք եղել պաշտպանը, և այդ առումով կխնդրեի նշել, արդյոք կալանքի միջնորդությունն է քննվել և արդյոք հաստատված է համարվել դատարանի կողմից հիմնավոր կասկածի առկայությունը։ Հիմնավոր կասկածի առկայությունը դատարանի կողմից առաջին այցյանի հաստատված է համարվել, բայց կարծես թե դուք երևի շփոթում եք ձերբակալումը և կալանավորումը որպես ինստիտուտներ, մի պարզ պատճառով նաև ուզում եմ սանգծել, որ Արմեն Չարչյանը ձերբակալվել է հունիսի 18-ին նախընտրական շրջանում քարոզարշավի ժամանակ, ազատ է արձակվել հունիսի 20-ին, իսկ կալանավորումը որպես խափանման միջոց կիրառվել է հունիսի 23-ին, ավելին։ Այն տեղեկությունները, որոնք տրամադրվել էին առաջին այցյանի դատարանին, երբ ձերբակալումը ոչ իրավաչափեր ճանաչվել, մեկ ծավալի, իսկ կարծում եմ տրամաբանական է 5 օր հետո մեկ այլ։ Բացի այդ, առնվազն այն դատարանը, որը քննության առարկա է դարձրել, առավել քան պարզ է, ինչպիսի դատական ակտ պետք է կայացներ։ Մենք խոսում ենք նախընտրական շրջանի մասին, եթե օրինակ ընդհուպ մինչև հունիսի 23-ը պետք է դիտարկենք, եկեք այդ դեպքում այդպես դիտարկենք։ Այս կարծես թե հարցադրումը, որը ինձ հնչել էր, բարձր դատարանի կողմից վերաբերում էր նախընտրական շրջանին կամ ընտրական ցիկլին։ Չգիտեմ ինչից ես զանգում արեցիք, որ ես ձերբակալման և կալանավորման տարբերակումը չեմ հասկանում, բայց հասկացա ձեր հարցի պատասխանը։ Սահմանադրական դատարանի դիրքորոշումը նախորդ հարցի հետ կապված, մասնավորապես օրինակ 96 թվականի թիվ ՍԴՕ 26 որոշման մասով, օրինակ այսպիսի մի մեջբերում կա, Սահմանադրական դատարանը գտնում է, որ Հանրապետության նախագահի թեկնածուների և նրանց վստահված անձանց կողմից ընտրությունների նախապատրաստման ու անցկացման, ինչպես նաև ընտրությունների արդյունքների ամփոփման ընթացքում ծագած վեճերի լուծման վերաբերյալ օրենքի ընձեռացման հնարավորություններն անբավարար են օգտագործվել, և միտքը շարունակվում է, և բազմաթիվ այսպիսի Սահմանադրական դատարանի կողմից արձանագրումներ կա, կարող ենք։ Շնորհակալություն, պատասխանեմ ձեր դիտարկմանը։ Ձեր դիտարկման վերաբերյալ կարծում եմ մենք բարձր դատարանում սպառիչ քննարկում կունենանք Հանրապետության նախագահի ընտրությունների վեճի վերաբերյալ իրավիճակը ունենալուն պես։ Կարծես թե պետք է տարբերակում դնենք Հանրապետության նախագահի ընտրությունների ինստիտուտի և խորհրդարանական ընտրությունների միջև։ Մենք հիմա անպայման ազգային ժողովի ընտրությունների հետ կապված էլ մեջբերում կանենք։ Ես դրան եմ սպասում։
միջտա եւս մեկ հարց ձեր կողմից դիրքորոշմանը կից ներկայացված հավելված մեկից մասնավորապես ներկայացնում եք տարբեր ընտրատեղամաս, ընտրատեղամասեր եւ նկարագրում եք առերևույթ ընտրական խախտումներ, սակայն երբ որ տեսանյութերը մենք նայում ենք, որոնք տարբեր ծավալների են, 14 րոպե, 6 րոպե, ավելի շատ րոպեներ, մենք չենք հասկանում որտեղա ձեր նկարագրված ընտրախախտումը։ Միգուցե ձեր մոտ աշխատանքային որևէ ֆայլ կա, որտեղ նաև դուք կարող եք վկայակոչել րոպեն վարկյանը, որտեղ երբ հա տեղի ունենում այդ իրադարձությունը, որտեղ ուղղակի օրինակի համար, հա, 9-րդ կետով գրել եք, որ Գորիս համայնքի Վերիշեն բնակավայրում 34.10 ընտրատեղամասում ևս ուղղորդում են զինվորներին։ Սպան ցուցում է տալիս ընտրել Նիկոլ Փաշինյանին։ Մենք հիմա նայում ենք այս տեսանյութը և չենք տեսնում ձեր նկարագրված իրադարձությունը։ Եվ այսպես բոլոր կետերի մասով։ Եթե ունեք նման ֆայլ, կխնդրեմ մյուս օրինակն էլ կասեք, դուք մեկը նշեցիք։ Բոլոր։ Բոլորի վերաբերյալ մի վերապահում ունեն։ Բարձր դատարան, ես կարող եմ հետևյալը ասել, եթե նման մտահոգություն ունի երրորդ անձի ներկայացուցիչը, մենք կարող ենք, եթե նման հնարավորություն կունենանք, այդ բոլոր տեսանյութերը ուսումնասիրենք, նիստի ընթացքում պարզենք։ Իմ հարցը ընդհանրապես էր, կօգնեք մեզ, թե չէ կոնկրետ րոպեները վկայակոչելով, երբ այդ աշխատանքային կարգով կփորձենք նաև դրա վերաբերյալ ձեզ տեղեկատվություն տրամադրել, բայց եթե ընդհանուր էր այդ խնդիրը, որտեղ կարծես ասացիք բոլոր դեպքերում ժոպեի խնդիրը, թե բովանդակության նկարագրումը։ Բովանդակությունը չենք գտնում։ Ձեր նկարագրության բովանդակությունը։ Ես կարծում եմ, եթե նման խնդիր բարձր դատարանն են, նկատածներ կարող էին որպես լուծման միջոց, դրանք բոլորը զննեին։ Բավարարել 1-2 օրինակ պարզապես կարող է լինել, թե կուս էս ժամանակը, հետագա ժամանակը օգտագործելով, օրինակ այդ վարկյանները կամ ռոպեները կոնկրետ։ Մենք ոչ թե ամբողջությամբ, թե կուս 1-2 օրինակ պարզապես։ Մենք բարձր դատարանին, նաև եթե նման առաջարկել հաստորեն կա, մենք կներկայացնենք տեսանյութերի նկարագիրը, որը տվել ենք, նաև ռոպեներով ուղենիշ կտանք, այսինքն տեսանյութի որ ռոպեին հատկապես ուշադրություն դարձվի, օրինակ, կտրամադրենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն միջոցով։ Շնորհակալություն, կարճ ակնարկ, Վարդևանյան։